Ես տարի ընդհանուր թափելու խնդրի առաջ ենք կայնած, քանի որ ոչ թե մենք չենք ծախի, այլ ոչ մի մայքենա չեմ դե հարցուցե կարտոշկայի մասին, կսեն զարգացնենք գյուղտնտեսությունը, ինչ եղ զարգացնենք, եթե մենք ամեն տարի մինուս կերտանք։ Ցանել ենք, տանջվել ենք, աջեց ցելենք, հիմա ծախել չեք տենա, պիտի ծախենք, որ մեր գոնե պարտքերը, մեր բաները, մեգերոնք, ոչ ու դաբրենն ունենք, ոչ սալյարկա ունենք, որ ցանկսենենք, կամ գոնե էսիկ տանինք թափենք, սալյարկ անգամ չկար, տանինք թափենք, փող չունենք, հիմա ես դեր փաստաթորին, ես 20 տոն կարտոշկա ունեմ, ոչ ծանոթ ունեմ, ոչ կլենտ ունեմ, ոչ են մեր բանում, չեմ զբաղվի այդ գործով, ես տարի բիրդան հանգարծ կարտոշկա ենք ունեցի, ես մի էլ չի են չերեխի, ետ ես էլ, հիմա չեք կրա ծախե։ Ահ, ասիկ նկար է, ձեզ ինչ կկարար է։ Գոնե պետությունը մի քիչ մեզի օգնե, ինչ կնով է օրա, գոնե մեքենա, փակե գոնե մի քանի գազե մեքենակա, ինչ կանո մարդ հնավորություն ունի, գոնե ծախե, 10 տոն, 15 տոն տանելում, թապելում, գոնե 5 տոնը, 6 տոնը ծախենք, ու դաբրենի առնենք, սալյարկա առնենք, արդերս ցանենք։ Իմս նախդի դրությամբ 20 տոն են ավել է, ես վիճակն է, ես ծլած փթածն է, ենիգե առանցելի փթածի։ Չեմ ուզի որ անցյալ դարվաբես 50-60 կոպեկը, ինքանը մլի իմ ուզածը, որ սալյարկա ու դաբրենի առնեմ, երեխեք ունիմ, մեր սիմվալտ կնիմ մարդես ստիված որն է, դաժը գայն ամսի դեղի պարաջոգա, բայց պենսիան է, մե պենսիան է, գազը թանք, լուսը թանք, ամեն ինչը թանք, մե պենսիան է։ Հալաստան գյուղի բնակչությունը 175 տնտեսություն է, 175 տնտեսությունից մոտավորապես 160 տնտեսությունը զբաղվի այս գործով, հողագործությամբ, կարտոֆիլագործությամբ։ Այստից 2 տարի առաջ ցանվիրգը 200 հեկտար մոտավորապես իմ տվյալներովս, բայց անցած տարի ժողովուրդները մնացին այստեղ երևի 200-ից փոխարենը դարձավ 300-350 հեկտար։ Այդ որ համարը ես հասանք այս վիճակին, ժողովուրդը մեր մասը վարք է վերուց է, վարքերը չեն գնամ ուձե։ Մեր մասը ես ինչ գիտեմ, այսօր ցանքս պետք է լինա, ցանքս սկսենք, ոչ պարարտանյութ կա, ոչ վարելիք ունին, ոչ էլ ճիշտ նսեմ հավաս ունեն արդեն, որ մարդիկը այդ գործով զբաղվին։ Պետությունը միայն այդ բանով գնալ օգնի, որ այսօր վաճառությամբ սահմանները փակեին, գոնե դրսից ներմուզում չլիր, եթե դրսից չլիր, գոնե չնչին գներով, գոնե չթափեին ժողովուրդը, չնչին գներով գոնե երթար քարտոլը ծախվիր։ Մենք ունենք բանակ, մենք ունենք միլիցիայի մեծ գազ, մենք ունենք հիվանդանոցներ, որտեղ կարտոֆիլ են գնում և օգտագործում են մանգաբարձերի, իսկ ինչու ոչ ախորքալագից չեն առնում։ Մեր Սագրեբլոյի նախագահան Նաիրի Իրիցյանը նամակ էր հղել վրացական երազանք կուսակցության, նրանք խոստացել էին, որ անպայման կօգնեն այս կարտոֆիլի հարցով, բայց մինչև օրսել արդեն երևի 20 օր է անցել այդ նամակից, ոչ մի օգնություն, ոչ մի ահազանգ չկա։ Եթե այսպես շարունակվի, նորից եմ ասում, այսքան ժողովուրդը մինչև հիմա մտադրված էին, որ բարձեն մեքենաները, շրջկենտրոն տանեն, քարտորկեն, դադարեն մեր այդ դիմացին չուզում են անել, այդպես են մտածում ժողովուրդը, ուրիշ հնար չկա, ճար չկա։ Մոտավոր մեր ընդհանուր գյուղում 700 տոննայից ավելի կարտոշկա կա, եթե այդ կարտոֆելը մենք կարողանայինք վաճառել մի 2 ամիս առաջ, ավելի շատ օգուտ կստանայինք, թեկուզ ցածր գնով, այսօր կարտոշկեն արդեն փչանում է, ու այդ փչացած կարտոշկեն դուրս են լցնում ժողովուրդը։